Գոյություն ունի բիոռեզոնանսային հետազոտություն, որ կգնաս ստուգման բիոռեզոնանսային։ Այս մեր տված կենսաբանական ակտիվնյութը ձեր հետ վերցրեք։ Թող բժշկուհին մի հատ կամ բժիշկը կամ բժշկուհին մի հատ թող ստուգի, նայի, որքանով է արդյունավետ տվյալ կենսաբանական ակտիվ նյութը ձեր բուժման համար։ Քանի տոկոսով։ Եթե չի օգնում, ուրեմն պետք չի օգտագործել։ Բոլորն էլ ասում են 80-ից 90% արդյունավետության մասին է խոսքը։ Հիմա լաբորատորիան, ասենք, ստուգել է, տվել է, որ այնտեղ չկան, ասենք, ծանր մետաղներ եւ այլն, եւ այլն, եւ այլն, օգտագործման համար պիտանի են եւ այլն, լաբորատորիան իր կարծիքն է ասել, բայց գոյություն ունի ստուգման։ Ես հիմա չունեմ նման բան, ասենք, սպեկտրալ անալիզ անեմ, հետազոտություն անեմ, խրոմոսոմներ, բաներ, բան անեմ։ Դրա համար իմ փոքրիկ այդ հնարավորությունն է, որ ունենք բժշկուհի, որին խնդրում ենք, ասում ենք, որ մենք հիվանդին որ ուղարկում ենք, դեղն էլ իր հետ ենք ուղարկում։ Այդ կենսաբանական ակտիվությունը։ Խնդրում ենք, ստուգեք, տեսեք, արդյունավետությունը քանի տոկոս է կազմում։ Վերջ։ Ուրիշ մենք ես ստուգման էլ ձև չունեմ, չունեմ ես այդ հնարավորությունները։ Առողջապահության նախարարությունը զբաղված է ուրիշ բաներով։ Նա այդ հնարավորությունները ինչ չի տրամադրի։ Եվ վերջապես հետաքրքիր է, օրինակ ասենք, հիմա հարցնենք մենք դրանց առողջապահության նախարարության ղեկավարությունը, մենք ինչ ենք ուզում, մենք ինչ ենք ուզում ունենալ կամ ինչն է մեզ հետաքրքրում, մենք ինչ ենք ուզում ունենալ եւ ինչ ենք անում դրա համար, դրան հասնելու համար, ինչ ենք անում։ Ինչ նկատի ունեք, ինչ ենք ուզում ունենալ, ինչ եք ուզում, ինչի եք ուզում հասնել, ավելի շուտ այսպես Հա, ինչ ենք ուզում հասնել։ Եվ ոնց ենք պատկերացնում այդ ճանապարհը։ Բնականաբար, բոլոր բժշկական հիմնարկների նպատակն է ունենալ առողջ մարդ, առողջ պացիենտ։ Փոքրինչ ես կասկածում եմ դրա վրա։ Ինչի համար ասեմ։ Ասեք։ Ամարանտը դա հայտնի, այսպես, բույս է կամ հատիկ, աշխարհով մեկ տարածված։ Պետրոս Առաջինը այրեց արտերը, այրել տվեց արտերը ավելի շուտ, որպեսզի այդ մարդիկ երկար չապրեն։ Նրանք ամեն ինչ անում էին ամարանտի այդ հատիկներով, ցորենի նման։ Այսինքն ամարանտի հացը կամ ամարանտի օգտագործումը երկարակեցություն է տալիս։ Ուրեմն Պետրոս Առաջինին ձեռ չէր տալիս, որ այս մարդիկ թոշակ ստանան կամ չգիտեմ ինչ ստանան կամ օգտվեն այդ առավելություններից։ 100 տարին անցնում էր։ Շատ լավ, բայց ամարանտը բավականին հայտնի բույս է աշխարհի տարբեր երկրներում եւ մարդիկ օգտագործում են այն դեղագործական նպատակներով։ Հիմա դրա հետ մեկտեղ էլ պետք է դրա յուղը ստանալ, նախ յուղը դրա ստանալ, դրա յուղը այդքան էլ հեշտ չի ստանալ, բայց ստացվում է, եւ լավ էր ստացվում է, մենք ես ստացել եմ, ունեմ դա։ Նրա դե օգտագործում ենք ամարանտի յուղ Իհարկե, այս դրա համար եմ ասում։ Ես դրա համար եմ ասում, հիմա իզոտոպ կալի 40, ես ուզում եմ մատ իմանամ, իմ օրգանիզմում քանի տոկոս է կազմում։ Հիմա ես ամարանտի յուղ եմ խմում, վաղ մի ուզում եմ մի ամիս հետո էլ գնամ, մի հատ նորից ստուգվեմ։ Տեսնեմ այդ ամարանտի յուղը ես որ խմել եմ, պակասել է այդ իզոտոպ կալի 40 իմ օրգանիզմում, թե նույնն է մնացել է։ Չկա այդ լաբորատորիան։ Հայաստանը նման լաբորատորիա Շատ լավ, Հայաստանը չունի նման լաբորատորիա։ Հա ինչի չունի։ Բա ինչ ունի։ Գնամ Վրաստան։ Վրաստանում կա այդ լաբորատորիան։ Արդյոք Վրաստանում ավելի երկար են ապրում մարդիկ։ Լաբորատորիան կա, ստուգում է ինքը, որ կալի 40-ը իմ բանում։ Դա ուրիշ հարց է, տալը, խմելը, օգտագործել, դա լրիվ ուրիշ հարց է, բայց հիմա ես գնացել եմ ստուգման, հետազոտման։ Հիմա ես ուզում եմ հարցնում եմ ինձ, ասեք իմ օրգանիզմում կալի 40-ը, իզոտոպ կալի 40-ը քանի տոկոս է կազմում։ Կասեն, այսքան տոկոս, X տոկոս։ Շատ բարի։ Ես մեկ ամիս հետո էլ եմ գալու։ Խնդրեմ, եկեք։ Մի ամիս հետո նորից գնալու եմ, տեսնեմ իզոտոպ կալի 40-ը իմ օրգանիզմից պակասեց թե ոչ։ Ընդունենք, որ մեր այս հաղորդումը դիտելու արդյունքներից մեկն էլ լինելու է նա, որ Հայաստանում գտնվող բազմաթիվ բժշկական լաբորատորիաներից մեկը որոշեց այդ ձեր ասած կալիումի իզոտոպի տեստը անցկացնել։ Ես այդ լաբորատորիայի հետ կաշխատեմ։ Բայց չէ՞ որ այդ բոլոր լաբորատորիաները իրենք ինքնաֆինանսավորվող հիմնարկներ են, իրենք Վճարովի այդ մարդը կգա, ինքը կվճարի։ Ես հասկանում եմ, բայց արդյոք հիմա Հայաստանում մինչև այս հաղորդումը լսելը դուք կգտնեիք մարդ, որը որ կուզեր ստուգել իր այդ իզոտոպը։ Չէ՞ որ դա պարզապես հայտնի չի մարդկանց մեջ, որ գիտեք, ահա այս իզոտոպի դեմ պայքարելով դուք կարող եք ձեր կյանքը Հիմա դուք կարծում եք, հիմա դուք կարծում եք մեր հաղորդումից հետո մեր առողջապահության նախարարությունը ասես նստելու է մտածի, այս ռեակտիվները ես բերել տամ, ստուգենք, մարդկանց օգնենք, բան եւ այլն։ Ոչ, չի էլ բերելու, չի բերելու։ Շատ լավ, դուք դա գիտեք, դուք ասում եք, որ դա պետք է, եւ մեր հեռուստադիտողն էլ ասում էր, իսկ ինչու դուք չեք փորձում ինքներդ մի հատ այդպիսի լաբորատորիա պատրաստել։ Ձեզ պետք է, չէ, այդ կալիում իզոտոպի ստուգումը, դա նաև ձեր այդ բիոլոգիական ակտիվ միջոցների ստուգումն է, իրենց էֆեկտիվության ստուգումն է։ Ինչու ոչ։ Ես քիչ առաջ ասացի, որ քիչ առաջ ես ուրեմն ասացի, որ ես կարողացել եմ տզրուկներից օգտակար նյութերը հանել, բոլոր ինչ որ ինքը տզրուկը ինքը ունի իր մեջ, այդ ֆերմենտները, այդ թթուները եւ այլն եւ այլն, բոլորը անվնաս հանեմ եւ օգտագործեմ, ասենք ուրիշ նպատակով։ Ես գտնում եմ, որ դա այն շաքարային դիաբետի համար ամենալավագույն տարբերակը կլինի, որպեսզի մետֆորմին, դիաբետոն, ինսուլին չօգտագործվի այլևս։ Հիմա ձեզ թվում է, իսկ դրա համար բան են անելու, լավ, այսպես ասում, շքանշան են տալու։ Ոչ։ Շաքարային դիաբետը բավականին տարածված հիվանդություն է եւ շատ-շատ մարդիկ տառապում են դրանից։ Ինձ ասելու են, ձեր այդ ակտիվ բիոլոգիական նյութերի միջոցով կարելի է հաղթահարել շաքարային դիաբետը։ Այ, հիմա ես դրա պատասխանը, ես խոսում եմ 100%-ի մասին։ Մենք ունենք բաներ, որոնք տվել ենք, էլ գետնախնձորի յուղով, էլ շատ բաներով։ Օգնել ենք մարդուն այդ մետֆորմինից, ինսուլինից աստիճանաբար մի քիչ հետ պահենք։ Բայց ես ուրիշ սխեմա եմ մշակել, որ եթե տզրուկը կարողանում է շաքարը բուժի, շաքարային դիաբետով հիվանդին բուժի, ուրեմն տզրուկի մեջ եղած բոլոր ֆերմենտները կարելի է օգտագործել։ Փորձենք, տեսնենք, որքանով է դա։ Դրա համար երևի երկար Չէ, երկար պետք չի։ Ստուգումներ են պետք, կկանչենք, չէ, կկանչենք մի 1-2 շաքարային դիաբետով հիվանդների, իրանց չափիչներով, կչափեն շաքարը, մեկ թեյ կտալ կխմենք ու կնստենք, կսպասենք 1 ժամ, տեսնենք շաքարը իջավ, թե չիջավ։ Եթե իջավ, ուրեմն էս է իր դեղը, վերջ, վсё։ Ինքը էլ այլևս ինսուլին չի օգտագործի։ Թող մեր էնդոկրինոլոգներն լավ իմանան ու շատ լավ իմանան, որ մենք թողնենք այդ գենետիկ բանով անցնող, գենետիկորեն եկող շաքարային դիաբետներին։ Շաքարային դիաբետով հիվանդները ենթաստամոքսային գեղձը նորմալ գործում է։ Կապ չունի այդ հիվանդությունը ենթաստամոքսային գեղձի հետ։ Մենք գործ ունենք ավելի լուրջ, հիպոֆիզ, հիպոթալամուս, հորմոնալ գեղձեր։ Այ այն սոմատոտրոպ հորմոնն է պակաս տվյալ հիվանդի մոտ, որը չի բավարարում շաքարի տոկոսը արյան մեջ կարգավորելու համար։ Ես գտել եմ, որ այդ սոմատոտրոպ հորմոնը բնական կա բանի մեջ, տզրուկի մեջ։ Հետաքրքիր մոտեցում է։ Դուք խոսեցիք յուղերի մասին, խոսեցիք գետնախնձորի յուղի մասին, այլ ինչ յուղեր կան ձեր մոտ, ձեր այդ մեթոդով ստացվող, եւ արդյոք այդ յուղերը ունենք 15-20 տեսակի յուղեր, 15-ից 20 տեսակի համարյա։ Կարող եք թվարկել։ Պետք է որ թվարկել, թե։ Ես չգիտեմ, եթե դրանք կարևոր են մեր հեռուստադիտողների համար։ Ուրեմն կա եւ գետնախնձորի յուղ, կա նաեւ ամառանտի յուղ, դուք ամառանտի յուղ, անթառամ ծաղիկի յուղ, խնկի յուղ, մեխակի յուղ եւ այլ եւ այլ եւ այլ, շատ 15 տեսակից 20 տեսակի ունեմ ես։ Եւ դրանց տարբեր պրոպորցիաներով, ուրեմն տարբեր հիվանդների։ Այո։ Հիմա մենք ունենք այդ դրանցից մենք պատրաստեցինք այդ բոլոր այդ կոմպլեկսից պատրաստեցինք մի հատ քսուկ մազ, որը տալիս ենք մեր հիվանդներին ահավոր ցավերի դեպքում, երբ որ քիմիոթերապիայի ճառագայթումից հետո մենք ունենում ենք ոսկրային մետաստազ, որպեսզի ցավազրկողներ չօգտագործենք, հզոր ցավազրկողներ չօգտագործենք, քսվում է ոսկրային համակարգին։ Կարող է օրը 5 անգամ քսենք, օրը 6 անգամ, մինչև կարողանանք այդ ոսկրային հյուսվածքները նորմալացնենք։ Ցավազրկողից Այսինքն ոչ միայն ցավազրկման մասին է խոսքը, այլև բուժման մասին, Այո, այո։